նախորդ սերիաներում։ Եթե ես իմանամ այդ երեխեն իրանց երեխենա, ես այդ երեխուն իմ ձեռքերով կխեղտեմ։ Դու ուզես, չուզես, Էրիկան արդեն քո հարցն է, մամ, ու դրա հետ դու արդեն պիտի համակերպվես։ Ինչ ես զում, ընկեր ջան։ Հաստատ դու ես։ Լավ չես արա, լենքով գնա։ Ամեն անգամ երկուսին տեսնելուց ինձ թվում է բռնցրել եմ տաղուս դավաճանելիս։ Ինձ որ քեզ սրբի տեղ մի դիր, սրբերը երկնքում են։ Սրանից հետո ես պիտի իմանամ ով ուրա գնում, ինչ անում ես տանը։ Իմ կռիվը մենա քո հետ չի, իմ կռիվը ձեր երկուսի հետ։ Լուս ինչ եղավ։ Սիրտս խառնում է։ Լուս։ Լուս։ Հավատայից ես Արտուրին լավ եմ ճանաչում, ինքը այդ մարդը չի, որ ցույց է տալիս զևացնում է։ Հաստատ։ Հա, հա։ Դե բաց դուրը։ Ռուբ, լավ ես։ Հա, նորմալ եմ, օքեյ է։ Արա, այդ անմասունը չէր։ Հա, իզուր ինձ քաշեցիր, փախա։ Ռուբ, ոտքիդ ինչ է եղել։ Ինչ ես օդի մեջ պահում։ Վրայով անցավ։ Հանի կոշը կտեսնենք ինչ է եղել։ Նորմալ է։ Կարող կոտրվել է, հանի Ռուբ։ Չէ, նորմալ է։ Հանի ասեցի, Ռուբ։ Ախպերս, կարող ա գնանք հիվանդանոց։ Չէ, Աշոտ, ինչ հիվանդանոց։ Մատեր շարժում ես կոնը։ Ահ, նորմալը շարժում եմ, վրով անցելը վտ չի կոտրել։ Արի գոնե սարուց դնենք։ Չէ, նորմալը։ Հրա գժվել ես, թող գոնե սարուց դնենք։ Աշոտ ասեցի նորմալը։ Հաստատ։ Հա, եկեք անցանք ախպերի մոտ։ Ռուք, կարող ա ես քշեմ։ Թող Աշոտը քշի, կամ էլ տաքսիով գնանք։ Չէ, Աշոտը քշի, անցանք։ Մաշա ջան, հուսով եմ ինձնից չես նեղացել։ Մի քիչ։ Ախր, աղջիկ ջան, դու երբ ուզես կարող ես մեր տուն գալ, կարող ես գալ մնալ, բայց Մաշա ջան, գործարանում կողմնակի մարդկանց մուտքը արգելված է։ Եթե ես այդ կանոնը չպահեմ, ինչպես կարող եմ աշխատակիցներիցս դա պահանջել։ Ես չգիտեի Արամ հոպար, որ ես կողմնակի մարդ եմ։ Մաշա ջան, մի նեղացի, Արամը նկատի ունի, որ այն մարդիկ, ովքեր չեն աշխատում գործարանում, ուղղակի իրավունք չունեն այնտեղ մտնել։ Ասեմ քեզ, ես էլ չեմ գնում, հազարից մեկ, որ ուզում եմ հետը կրվեմ։ Դրա համար էլ ուզում եմ աշխատան։ Բայց Մաշա ջան, ես ազատ հաստիկ չունեմ։ Հետո դու, որ սկսեցիր չգալ աշխատանքի, ես նոր աղջկա ընդունեցի ու այդ աղջիկը շատ լավ աշխատում է։ Ես էլ լավ կաշխատեմ, արեմ հոպար, չեք կարա իրան ազատ եք աշխատանքից, ինձ ընդունեք։ Մաշա ջան, իհարկե չեմ կարա։ Այսինքն ես չեմ աշխատելու գործարանում։ Մաշա ջան, հենց տեղ լինի, ես քեզ կվերցնեմ աշխատանքի։ Բայց Դիաննան ո՞նց է, որ աշխատում է։ Դե Դիաննային Ռուբենն է ընդունել աշխատանքի։ Ո՞նց, Ռուբենը հարց է լուծում։ Դե գիտես, Ռուբենն է այդ բաժինը ղեկավարում։ Առաքման մարքեթինգի բաժինները նրա վերահսկողության տակ են։ Ես գնացի։ Ո՞ր ես գնում, Մաշա ջան։ Գործ ունեմ։ Լուս։ Վարշում ուպսինեն ուրա։ Ավո ջան, 100% շենքից դուրս չի եկել։ Եթե կարա 3 ժամա զանգում եմ, չի պատասխանում, հեռախոսը անջատած է։ Լավ, հիմա։
Սուրճ կուզեք։ Չէ, շնորհակալ եմ։ Վիրահատությունը որ եք ավարտել, խոսեցի։ Հա, ոնց է, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ կարգին է։ Հա, սա էլ ձեր կտրոնը։ Իմ կտրոնը, ի՞նչ կտրոնը։ Վիրահատության գումարը։ Ինչքան է վիրահատության գումարը։ Արդեն վճարված է։ Ո՞վ է վճարել։ Ավոն։ Վայ, ավո, ես ինչ տղա ես դու։ Ես ինչքան ենք մենք քեզ նեղություն տալիս այդ տղա։ Ավո ջան, բայց ես… Այդ մասին չենք խոսում, դիկին Ալինա, ինչ տարբերություն իմ տատին չի։ Բայց հենց ճիշտ չի։ Ես չեմ արել, դա Էրիկան արել, Էրիկան ամուսնացել, ես կապ չունեմ։ Ավո ջան… Ոնց ավո ջան, վիրահատությունը վարնաճյուղ ավարտվեց, Հիվանդի վիճակը կայուն է, այսօր կմնա բոքսում, իսկ վաղ առավոտյան կտեղափոխենք պալատ։ Բժիշկ, իսկ թույլ կտաք մի րոպեով մտնեմ, մի րոպե, ավել չէ։ Տեղափոխենք պալատ, անպայման կտեսնենք։ Շատ լավ։ Դոկտոր ջան, խոսանք էլի։ Մամ, մամ ջան, մամաս։ Լավ եմ, բալես, լավ եմ, ինչ ես եկել, երեխանու մոտ ես թողել։ Երեխան Էրիկայի մոտ աչան հանգստանաս, ամեն ինչ նորմալ ա, դու մենակ մի լարվի, հա մամ։ Բա դրանք… Դրանք էլ երբեք մեր տան կողմը չեն գա, ես քեզ խոստանում եմ, դու մենակ մի լարվի, լավ մամ, հանկարծ չլարվես, ամեն ինչ լավ ա։ Հավարս… Դուք պետք է դուրս գաք։ Ահա, շատ լավ։ Լավ, լավ… Շտաբոքնությունով դուրս ա եկել, հիմա այդ մեքենան կանչիա, գա տեսնենք մեջնա թե չէ։ Ու դու տենց հանգիստ ես ասում, որ աշտաբոքնությունով էլ դուրս ա եկել, շուտ արա։ Գթե եք, զանգի դավո է, շուտ արա։ Ամեն ինչ նորմալ է։ Հա, բան չի արել, ոնց էր դա։ Նորմալ տեսա։ Գնանք տուն։ Հա, գնանք։ Գնաց։ Այդ լրբի մոտ գնաց հաստատ։ Հաստատ այդ լրբի մոտ գնաց։ Լավ էլի Անահիտ, մարդ ոտը տնից չքաշի, անմիջապես կասկած ունես։ Ինչ անի, տանը նստի չգնա, աշխատի։ Հա, այս ժամի։ Հետաքրքիր է, այս ժամին ի՞նչ է աշխատում։ Կարող ա ախպերդ գիշեր այն պահակա ու ես էլ տեղյակ չեմ։ Անահիտ, ես կռվի հավես չունեմ, հա։ Այսօրվա մեր ստրեսից ես դեռ ուշքի չեմ եկել, դեռ չեմ մարսել։ Բայց դու հավեսով Ալինա ջան էիր ասում, հավեսով կողքը պտտվում էիր։ Ի՞նչ։ Ես շատ լավ ամեն ինչ տեսա ու նկատեցի, պտտվում էիր շուրջը, չգիտեիր ոնց անեիր, որ սիրտը շահեիր։ Անահիտ ջան, դու հասկանում ես ինչ կլինի, եթե նրանք բողոքեն։ Չէ, դու հասկանում ես, հա, դու մտել ես մարդու անձնական տարածք, մարդու տուն ես մտել, այդ մարդուն ինֆարկտ ես հասցրել բարեսբուն իմաստով, դու հասկանում ես ինչ կլինի, ամենաքիչը քեզ հոգեբուժարան կտանեն ու այս անգամ ընդմիշտ։ Ինձ հոգեբուժարանով չվախացնեք, հերիք եղավ արդեն, ես գիշ չեմ, ինձ անհասկացողի տեղ չդնեք, հերիք եղավ արդեն։ Լսի, ես քեզ հետ վիճելու հավես չունեմ։ Ու շատ ճիշտ ես անում, դու կարող ես կամաց-կամաց հավաքվել ու քո կյանքով ապրել։ Ինձ իմ տուն ես ուղարկում։ Ես ով եմ, որ քեզ ինչ-որ տեղ ուղարկեմ, պարզապես ես շատ լավ եմ արդեն ու ինձ դայակ էլ պետք չի։ Եթի հաստատ են Հայկի սարկացնա։ Ես էլ եմ տենց մտացում։ Հառապեց ինչ կեղտոտ մարդ ուս եկավ էտի, մենք էլ ասում էինք հալալա, պրկեց։ Սարկաց պատմություն է ես Աշոտ, ու էտի մեռած էր ձևանում, բայց պարզվում է լավ էլ ֆրֆրում է, ես իզուր չկշեցի դրա հետևից։ Ապեր, ավոյին ասա դրանքը գտնի։ Ես կգտնեմ։ Լավ էլի Ռուբո, աղբորպես էլի պատմության մեջ չընգնես, արա դու չհասկացար, որ էտի շարա։ Ես իրանից չեմ վախենում։ Ապեր, ես ավոյին կասեմ։ Աշոտ, ես քո թեման չի։
Ռուբո, դու մոռացել ես, որ երկու անգամն էլ ես ներկա եմ եղել, ու էսի իմ թեման էլ է, մենակ քոնը չի։ Կներեք, որ օրվա ավարտին եմ բերում, կարևորը բերել եմ։ Չի ժամանակ էլ բերել ես։ Ես քեզ։ Ոխ, ոխ։ Կներ ես, բայց դու չբռնեցիր։ Ես գնամ լվացվեմ գամ, էլի։ Ես քեզ։ Նորին դինարս։ Ոտքդ ո՞նց է։ Նորմալ է, մերսի։ Հաստատ։ Հա, մի անեմ գստացի։ Բայց սուրտը սենց դատարկ չխմենք։ Բա ինչ անենք։ Այս բրինձներից բացի ուտենք։ Ես ինչ համով է։ Նոր ասում էի, նրի բնական հումքից է, ոչ մի կոնսերվատ չկա։ Շատ համով է, պայթեցրած բրինձը։ Ու պայթեցրած Աշոտ։ Մենք խոսալու բան ունենք, չէ՞ իրար հետ։ Հա։ Ներս արի, Ավո ջան, ներս անցի, մի կանգնի այդտեղ։ Չէ, գնանք արդեն ուշադիկին Արինա։ Լավ, այդ մասին հետո կխոսենք, մի հատ ասեք, տեսնեմ տատիկս ո՞նց է։ Ոչինչ, ասաց լավ եմ։ Տեսար։ Հա, մտաբոքս տեսա։ Բա երբ են պալատ տանելու։ Վաղը կեսօրին կտանեն արդեն բալես։ Բա ինչ լավ է, կգնամ ուրեմն հանգիստ կտեսնեմ տատիկիս։ Հագնվի կյանքս։ Ինչ կլինի, մնացեք էլի, ուզում եք գնա կամ պայման։ Ո՞նց ա, ո՞նք ասի մամ ջան։ Տիկին Արինա, կարևորը տատիկը լավ է, ես գիշերը աշխատում եմ, վաղ առավոտյան Էրիկային կբերեմ, հա։ Մամ ջան, առավոտյան այստեղ եմ։ Շատ լավ է։ Դե երեխու տակը փոխել եմ, երեխան հիմա քնած է, առողջ, երջանիկ եւ հրեշտակ։ Այո, ապրիմ աղջիկը, այ արդեն դու պատրաստ ես մայր դառնալու։ Դե չգիտեմ, ինձ թվում է դեռ շուտ է։ Չես խելացում, շուտ չի։ Իսկ եթե մամ ջան երախոն մեզ հետ տանենք, այդ ժամանակ դու երբ ուզենաս կկարողանաս գնալ տատիկի մոտ։ Հա, բայց շատ լավ տարբերակա։ Համել տիկին Արինա աղջիկը մի քիչ փորձ ձեռ կբերի։ Հա, շատ լավ կլիներ Ավո ջան, բայց արդեն ամեն ինչ հասկանում ա, չի մնա գիշերը։ Այս սենյակից որ տանում եմ ննջա սենյակ, նայում ա պատերին, հասկանում ա, որ հիմա պիտի քնածնեմ ու լացա լինում։ Տեսնում ես այդ չարաճճի խելացին։ Քարոջնա քաշել։ Դե վերջ, մենք գնացինք, ես առավոտ էստեղ եմ։ Բայց մնա եկելի, ինչ կլիներ այսօր։ Չէ, գնանք։ Գնացինք տանկս։ Ակնվում ես, չէ՞։ Բարի գիշեր, գնանք։ Լուսին չէ, իդեպ ժամը լոգարանում ես։ Ես պիտի գնամ։ Ո՞նց գնաս։ Ո՞ր գնաս, Լուս։ Տանը կան հանգստանան, ես պիտի գնամ։ Լուս, մենք պայմանավորվեցինք, որ դու չես գնալու։ Ես չեմ կարող հորեղբորս ընտանիքի հետ այսպես վարվել, ես ոչինչ չեմ զգուշացրել իրանց, պիտի գնամ։ Իսկ իմ հետ կարաս։ Կարաս, Լուս։ Արթուր, եթե դու գնաս, մենք էլ իրար չենք տենելու։ Ոչ թե որ ես չեմ ուզել, այլ աղբերդ ավելի է պրինցիպին գնելու։ Չէ, սխալ ես ընթացում։ Լուս, ես քեզ նեղացրեցի։ Չէ, կարող ա նեղվեցիր, որ ես ոչ մի բանից չեմ նեղվել, ես հիմա ուղղակի ուզում եմ տուն գնալ։ Լուս, ես չեմ ուզում կորցնեմ քեզ։ Եթե դու գնաս, ես քեզ կկորցնեմ։ Ես դրան պատրաստ չեմ։ Արթուր, Լուս, մնա, խնդրում եմ, մնա։ Մի քան օրից կզանգես, ամեն ինչ կբացատրես տնեցիկին։ Ես քեզ խոսք եմ տալիս, ես կգնամ, հետները կխոսեմ։ Իրանք կընդունեն մեզ։ Ավելի շուտ կընդունեն մեր հարաբերությունները։
Ավելի քան 40 փաստաբան եւ աջակցող անձնակազմ, ավելի քան 100 տարվա իրավաբաների միասնական փորձառություն, բացառապես ավտոպատահարների եւ վնասվածքների գործերով։ Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ God created woman and to give her power. Brand Surgical Institute. We love to make you shine. California Dental-ը տարբերվում է մատչելի գներով, ֆինանսավորման ճկուն համակարգով, ամենավերջին տեխնոլոգիաներով։ Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր և վստահեք նրանց ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հմայիչ և լայն ժպիտը կդառնա ձեր կյանքի անբաժան ուղեկիցը։ Լույս հավատ ենք, ամեն ինչ լավ լինել։ Սել է կապ, հեսա լուսինեն էլ կա հաց ուտենք, հա, տղես։ Մարը սանդան չէ։ Չյան, ծարը։ Վայ, ինչ է հեղարիտ, ինչ ես ոտըտ մի տեսակ դելու։ Նորմալ է, ընդհամենը ոտքս գործանում խպել եմ բետոնին։ Ոնց թե, հետ աղա խադունոգ արնեք քո համար, էլ ոնց ես հաջողացրել։ Դե իմ ամամ ստացվել է էլի։ Դե ստացվել է, բեր մի հատ սառը դնենք, սպիրտով շփենք։ Նորմալ է, ընդհանրապես թեթև ցավը, չի ցավում, ցավ նորմալ է։ Հաստատ ռուբը։ Հա, օրակաց լուրջ եմ ասում։ Լավ։ Մի հատ Լուսինեին զանգի, տես երբ է գալու տուն, հա։ Ռոբոտանն ես։ Ավ ջենտոն։ Իսկ Լուսինեն։ Չէ, դեռ չի եկել, ես էլ զանգում եմ, անհասանելի է։ Լավ, հենց գտոն կասես, ինձ կզանգես։ Լավ, աղբեր ես, հոբան չի եղել։ Չէ, հետո կխոսենք։ Ավ, իսկ դու երբ կգաս։ Այսօր չեմ կարող։ Իչացրու։ Չեմ իչացնում։ Այսինքն սաղ կյանքս քեզ բայելու եմ ձեռներիս մեջ։ Իչացրու էլի։ Արթուր։ Եթե դու հենց հիմա այստեղի չգնաս, ես ոստիկանություն կկանչեմ ու հերիքա, արդեն հերիքա։ Վերջապես կլսես ինձ։ Ես չեմ ուզում լսել ոչ մի բան ու չեմ կարող լսել։ Հերիքա, դու գաս ամեն անգամ այստեղ սկանդալ սարքես ու կնոջդ ասա մեզանից հեռու մնա, առավել ևս Էրիկայից, հասկացա՞ր։ Հա, իրոք, ես ներողություն եմ խնդրում, կներես, շատ վատ բան ստացվեց։ Վատ բան։ Իսկ եթե մամայի սիրտը կանգներ։ Հերիք չի, դու ամեն անգամ գաս այստեղ սկանդալ սարքես, հերիք չի։ Ալինա, ես էլ եմ օգնել, իսկապես օգնել եմ ես ամենից։ Բայց լավ էլ ձեռքը բռնել էիր, հա։ Ու երեխուն նենց էիր վերաբերվում, ոնց որ հեչ քո երեխեն չլիներ։ Ու մի ժամանակ դու ինձ էլ ես այդպես արել, ինձ էլ ես այդպես թողել ու գնացել, ոնց որ երեխուն։ Ալինա, ախր դու ոչ չես հասկանում, երեխեն Անահիտի ձեռքին էր, ինքը նորմալ չի, հասկացի, ադեկվատ չի։ Օգնել եմ, էլ չեմ դիմում, օգնել եմ, ես էլ չեմ ուզում ոչինչ, օգնել եմ, հասկանում ես, ոտ բաց թող ինձ, բաց թող, օգնել եմ։ Ա,
բանը աղել, լարված ես շատ։ Չէ կյանքս, դու մնա հանգիստ պարկի, հա։ Դու չես գալիս։ Երկու զանգուն եմ, անեմ ուղեմ, հա։ Ինչ արեցիք։ Հետքի վրա ենք Ավոճան, հյուրանոցում է, գնում ենք հետևից։ Սպասում եմ ձեր զանգին։ Հասկացա։ Լուսինը, մենակ հիմարություն առաջ չլինես, մենակ հիմարություն չանես։ Այն Լուսինը։ Լավ, խաբարի եմ, սպասում։ Անդույս իշխաբարը, կեշ եմ ասենց կողմերը չել է վաս, բա որ տեսնող լինեն արա։ Հայիկ ջան։ Հը, մենակ չասես տեսել են արա։ Հա, ռուբոնը տեսը, էդ լակոտը։ Արա խի դու ինձ ինչ ես լսում, իմ էդ լակոտը գնա ավոյին կասի, արա ավոն կեզ կգտնի, արա ուղ շալ պարձ, ով կնստի, ես ու դու։ Չեն գտնի։ Ո՞նց են գտնի, լս ինչ ես անեմ, կորում ես, ենեց ես կորում, որ ես դաժի ես կս չկարնեմ գտնեմ, լսում ես, լսում ես Անդո։ Լավս հարտնեցիր։ Ինչի։ Նա, եթե ուզում ես քեզ տուն կտանեմ։ Ինչ ես ուզում տուն տանել։ Տես, դու ոնց ուզես։ Պետք չի, ես ինքս կգնամ։ Ես մի ժամով դուրս եմ գալու, ընդամենը մի ժամով։ Նայ, գնամ գամ, եթե կուզես քեզ տուն կտամ։ Այ, չգիտեմ, սիրտս տրակում, այլ չեն դիմանում։ Մի արա, խնդրում եմ, մի արա։ Ախր ես հասկանում եմ, որ քեզ ցավ եմ պատճառում, այդ հասկացիր, երկու անգամ ավել ես ինձ եմ պատճառում այդ ցավը, ես հայտնվել եմ փակուղում, չգիտեմ ինչ անեմ, մի կողմից դուք, մյուս կողմից մի մարդում հետ մի ամբողջ կյանք եմ կապել, ես չգիտեմ ինչ անեմ, ես հասկանում եմ, որ դու իմ պատճառով ես տարապում, իմ անզորության պատճառով, բայց ես չգիտեմ ինչ անեմ, Անահիտ, չգիտեմ, պատճառով։ Ամբողջ կյանքում ես երազել եմ, ինձ այնքան սիրես, որ ես բառերը ինձ չասես, բայց այդպես էլ չստացվեց։ Ալինա, ասատ լարկոտը չի։ Ա, ինքն է։ Հելնք։ Իա, ես ուր բա։ Ինչ այլ հրամ։ Արիկ իմանս։ Հատ գյադում բտլինք։ Վաղջիկը։ Կնում եմ հետևից, համարումը։
Դարտուն հետ այն զանգի։ Քեզ անակնկալ է սպասվում։ Էլ ինչ։ Մենք դիակի վրա ենք հելել։ Լավ է։ Տղեկը դրա պոչ է։ Շեֆի մոտ է եկել։ Դուրս գա կտանեմ։ Լավ, դա որ Լուսինեի տուն տա ու զանգեց։ Անպայման։ Ավո։ Հակյանքս։ Դու տենց էլ չեք ար։ Հիարո խոսում էի խոսում, մտածեցի արդեն քնել ես։ Դու չգիտես, որ դու մինչև ինձ չես գրկում, ես չեմ կարողանում քնել։ Այս ենց։ Ես ենց եմ սովոր քնել։ Ու դու ես ինձ ենց սովորացրել։ Այդ շատ լվավոր ընդհումակ աշակերտ ես։ Բայց մեկ-մեկ դասերիս թրի։ Նստա ես։ Չէ սենց լավո։ Այս սենց վախ։ Ինչ հաղավ։ Կեզ էի փորձում, բան չկա։ Էլ մի։ Ավո, ինչ ա եղել, ես է նորվա հետևանքա, չէ։ Դու երկու օր աշապի կտել չես հանել։ Ես ոնց եմ գժվում քո համար, Էրիկա։ Հանգիստ էլի բան չկա, արի գնանք քնենք։ Ոչ, ոչ մի տեղ էլ չեն գնալու։ Հենց հիմա ցույց տուր, տեսնեմ որ տեղ ա ցավում։ Բայց դու ով ես։ Շուտ։ Ես տուն տանամ։ Հիմա իրերս վերցնեմ, դուրս գանք։ Սմբատ։ Հմի ու գնա։ Չո սկսես ինձ տանից դուրս ես հան։ Էրիկան շուտով գալու է, չեմ ուզում քեզ այստեղ տեսնի։ Բարձա։ Գիտես, կյանքում առաջին անգամ հանգիստ քնեցի։ Ավելի ճիշտ քո գնալուց հետո առաջին անգամ հանգիստ քնեցի։ Հուսետեի, իմ ընտանիքի սետեի։ Մի ասա տենց բաներ, ես ինձ վատ եմ զգում։ Այսովը։ Հաղքնել։ Չողը բուշը եմ ես։ Մի հատ չի զանգել, չի զանգում։ Մամ։ Բարև ձեզ։ Բանա պատահել։ Չէ, չէ, ոչ մի բան, ինչի։ Մամ, հո տատիկին բան չի եղել, ոնց հա տատիկս։ Լավ է։ Ինչ նոր նոր բացում ասում մի բան չի։ Ինչ է եղել։
Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, եթե ցանկանում եք շարունակել դիտել Խապկանք հեռուստասերիալի հաջորդ սերիաները, ուրեմն անպայման բաժանորդագրվեք US Armenia հեռուստաընկերության YouTube-յան պաշտոնական ալիքին։ Հենց հիմա սեղմեք subscribe կոճակը, որպեսզի ոչ մի սերիա բաց չթողնեք։